Արև պարոն Ավինյան, Երևանի քաղաքապետ, խնդրանքով եմ դիմում ձեզ, շատ քաղաքավարի և ակնկալում եմ արագ արձագանք։ Ուրեմն ամբողջ Երևանը լցված է թափառական շներով։ Ես ապրում եմ Ծառավաղբյուր փողոցում, որտեղ շները վխտում են և վտանգ են ներկայացնում մարդկանց կյանքի համար։ Ես ինքս անձամբ առնչվել եմ այդ վտանգի հետ անցյալ տարի։ Իհարկե ես կարողացա պաշտպանվել և ոչ միայն պաշտպանվել, բայց մարդիկ կան, տարեց մարդիկ են, դուրս են գալիս փողոց մանգալու կամ առավոտյան ելնում են զբոսանքի և հարձակվում են շները այդ մարդկանց վրա, ոնց պաշտպանվել։ Եվ երբ որ ես հրապարակում արեցի իմ վրա կատարված հարձակման արդյունքի մասին, մի ֆեյսբուքյան դինոզավր կրծքերը կցած նկարված ամեն մեկը մի դելֆին, ինձ գրել է անտակտ, անկիրթ մարդ, յանի ես ինչ եմ հարվածել շանը, դու այդ դեբիլ, դու եթե կիրթ ես, դու կարդացել ես Սահմանադրության 3-րդ հոդվածը, որտեղ ասում է, որ Հայաստանում մարդն է բարձրագույն արժեք, ոչ թե շունն ու կատուն, այդ դեբիլ։ Ես խնդրում եմ պարոն Ավինյան, զբաղվել ես խնդրով, մեկուսացնել այդ թափառական շներին, ես չեմ ասում սատկացնել, պարզապես մեկուսացնել ժողովրդից, որովհետև իսկապես դրանք վնասում են երեխաներին, ծերերին, որոնք չեն կարող պաշտպանվել։ Ի դեպ կուրծք ասեցի, հիշեցի, երեկ չէ առաջի օրը մի կին ա զանգել, բարև ձեզ, ասի բարև ձեզ, ես փաստաբան Գևորգ Պետրոսյանի հետ եմ խոսում, ասի այո, ես խնդրում եմ ինձ օգնել, ասի խնդրեմ, ասեք ինչ իրավական խնդիրը, բա իրավական խնդիր չի, կրծքերս վիրահատել են, ինձ օգնություն ա պետք, ասի Տիկին ջան, այդ հարցով դիմեք վարչապետ Նիկոլ Փաշինյանին և նրա աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանին, որովհետև ես դրանցից չունեմ, որ ձեզ օգնեմ։